Մենք փորձել ենք բոլորի մասին մտածենք ուղակի արեք։ Չես էդ, տենց սխալա։ Մենք գոնը հիմա պիտի ամեն ինչ տեսնենք ու հասկանանք։ Որ կողմից ուզում ես նայի ամենամեծ մեղավորը մենք ենք։ Ուրիշ մեղավոր չկա։ Ինչի ես քեզ խափում, Սեթ։ Դու հաստատ Սեմի հանդեպ ինչ-որ բան ես զգում։ Եթե այդ մարդը նշանակություն չունի քո համար, դու չես կարա իր անունը լսես ու խառնվես իրար։ Մամ, ընդամենը ինձ մի բան ասա։ Այդ ձայնագրությունները բոլորն ես ջնջել, թե էլի կա։ Չխափես։